Հայ-չինական հարաբերությունների զարգացման եւս մեկ փուլ, որը հաստատվեց վերջին շաբաթվա ընթացքում Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի Չինաստան այցի ժամանակ։ Մեծ տպավորություններով վերադառնալով Հայաստան, նա նշեց, որ չինացիներից աշխատասիրություն եւ կարգապահություն պետք է սովորել, եւ կարեւորելով հայ-չինական հարաբերությունները ավելացրեց, որ պետք է մի քանի ոլորտներում համագործակցության եզրեր գտնել։ Մենք մի կարևոր պատմական պայմանագիր ենք կնքել Չինաստանի Շանսի նահանգի հետ համագործակցության եւ բարեկամության։ Հենց առաջի հանդիպումից ամեն ինչ անցավ ջեր մթնոլորտում, սա բերեց նրան, որ չնախատեսված նաեւ երկրորդ պայմանագիրը կնքեցինք, պայմանագիր կնքեցինք երկու քաղաքների միջև՝ Ստեփանավանի եւ Յունչեն քաղաքի միջև բարեկամության պայմանագիր։ Հատկապես հանքարդյունաբերությունն է շատ հետաքրքրել չինական կողմին եւ նրանք պատրաստ են մեծ ներդրումներ կատարել։ Այդ իսկ պատճառով կստեղծվի աշխատանքային խումբ, որը կարճ ժամանակամիջոցում կներկայացնի առկա խնդիրներն ու հնարավոր լուծումները։ Անցնելով մարզի այլ խնդիրներին, անդրադարձ եղավ նաեւ համայնքային ընտրություններին։ Այսուհետ շատ խիստ կվերահսկվեն այն համայնքապետի գործողությունները, որը ընտրությունների ընթացքում չին տրվել, բայց դեռ պաշտոնավարման ժամանակ ունի։ Համայնքի ղեկավարը կարա համայնքը նես խորտակի, որ հաջորդ ընտրված գյուղապետը կամ քաղաքապետը չի կարա դրա տակից դուրս գա։ Որ համայնքում ընտրությունը կայացավ, գործողը չընտրվեց եւ ժամկետ ունի 2-3 ամիս ղեկավարելու, պարտադիր բոլոր ավականու որոշումներին ուշադրություն ենք դարձնելու, բոլոր ֆինանսական շարժին պետք է ուշադրություն դարձնենք, որպեսզի չթողնենք, որ համայնքը 2 ամսում գախ խորտակի հողին հավասարացնի։ Հրատապ լուծում պահանջող ծրագրի շրջանակներում աշխատանքները ընթանում են բնականոն հունով։ Միայն ասֆալտապատման գործընթացն է, որը կախված է եղանակային պայմաններից։ Անբարենպաստ եղանակային պայմանների դեպքում այն կիրականացվի 2012 թվականին։ Թումանյանի տարածաշրջանը մոզուն տերյակի, ուրեմն օզունի եկեղեցի տանող ճանապարհներին ավարտված է, ավտոբուսով աշխատանքները ավարտվել է։ Ակորին երևի այսօր վաղը կավարտեն, արդեն դեռ շեվ են դարտարել հողային աշխատանքները, հավպատը կմտնեն բաղմանից, եթե եղանակները լավը կլինի ասֆալտապատումը կանեն, եթե չէ ասենք է հողային հոսային աշխատանք։ Նիստի ընթացքում քննարկվեց նաև դպրոցների ջերուցման հարցը, թեև դպրոցական հաստատություններից ահազանգ դեռևս չի ստացվել, այնուամենայնիվ դպրոցների ջերուցումը շատ կարևոր է, իսկ երեխաների առողջությունը առաջնային։ Նարե Ստեփանյան, Ժան Գալստյան, Միք Հերուստաընկերություն։